վերադարձնի մեր գերիներին, այնքան ավելի շատ է վճարելու այդ գերիների ընտանիքներին։ Շնորհակալ եմ։ Ես նախ կարծում եմ, որ իսկապես ինձ համար անհասկանալի է, որ անդադ անդիմության կողմից զոհերի, անհետ կորածների թվերը նուրջ արձվում։ Այս պայդրությամբ պատերազմի զոհերի թիվը 3705 է, և անհայտ կորած կամ գտնվելու վայրը անհայտ 268 մարդ, հաստատված գերիներ մենք այս պայդրությամբ ունենք 60 հոգի, և ունենք վարկած ևս 110 հոգու գերեվարված լինելու վերաբերյալ։ Ուզում եմ ընդգծել, որ այս ընթացքում վերադարձվել են 89 գերեվարված անձ, և որոնցից 6-ը գերեվարված են եղել մինչև պատերազմը։ Ուզում եմ նաև ընդգծել, որ 94 տվից մինչև այսօր Հայաստանում 395 մարդ անհետ կորած է համարվում։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ ընդգծել, ուրեմն մենք մեր ունեցած ականա քարտեզների ամբողջ չենք տվել, մի փոքր մասն ենք տվել միայն, և դա ոչ թե փոխանակել ենք ականապատ դաշտերի քարտեզները գերիների հետ, այլ վերադարձի հումանիտար քայլին պատասխանել ենք հումանիտար քայլով, որովհետև դրանք այն